Բարև ձեզ, այսօր մեր հյուրը Կամոն է Բաբաքոխյան, Կամոն ուրեմն Վերինշեն գյուղից է։ Մի քանի օր առաջ, երբ որ մենք հարցազրույց էինք վարում ընկեր Հովիկի հետ, ուրեմն այդ հարցազրույցից հետո մենք ստացանք ուրեմն նոր տվյալներ, Արմինեն Հովանեսյան ուղարկեց Աշոտ Բաբաքոխյանի օրագիրը, որը որ նա գրել էր ուրեմն 1992 թվականի հունիսի 13-ին, ու Աշոտ Բաբաքոխյանը ինքը ուրեմն մաթեմատիկայի և ֆիզիկայի ուսուցիչ ա եղել Շարմանի շրջանում, ինքը Վերիշեն գյուղից ա, ինքը ուրեմն եղել ա նաև RKG դպրոցի տնօրեն, Աշոտ Բաբաքոխյանը ուրեմն այսօրվա մեր հյուրին Կամոյի հայրն ա, ու նա այնտեղ մի քանի տվյալ ա բերել, որ այսօր կփորձենք Կամոյի հետ ճշտենք ու նաև խոսանք ուրիշ հարցերից։ Բարև Կամո։ Բարև Արտուր։ Կամո, ես ճիշտ ասեցի, չէ՞, դուք Վերիշեն գյուղից եք ու ինձ Արմինեն ասեց, որ դուք աշխատել եք նաև Վերիշենի գիպսի հանքում, հա՞։ Հա, սա ճիշտ է։ Որ թվին եք դուք դուրս եկել այդ շրջանից։ Դուք միջև վերջ։ Շահումյանը որ միջև վերջ, հունիսի 13-ին։ Հա։ Հունիսի 13-ին, այսինքն դուք ականատեսել եք բոլոր դեպքերը, հա՞։ Հա, հա։ Կամո, դուք աշխատել եք Վերիշենի գիպսի հանքում, ես հիմա որ նայեմ եմ այդ նոր տվյալները Վերիշենի մասին, իրանք այդ գիպսի հանքը շատ ընդայնել են, լայնացել են, ահագին ծավալները մեծացել են, համարյա հասել են մինչև Վերիշեն գյուղի կեսը, իրանք ոնց որ քանդել են այդ հանքի հետ։ Դուք մի հատ կպատմեք այն ժամանակ այդ հանքում քանի հոգի էիք աշխատում, ինչ տվյալներ կարաք ասել։ Այդ հանքում, Արտուր ջան, երևի մի սուտ չլի 100-ից ավել բան աշխատողալ են, ու ես ասեմ, այդ գիպսը եղել ա սովետական միության մեջ ամենից հատ կրիտի գիպսվի հանքը, որը որ վերևից են քանդել ամենից հեշտ ու ծախսերը շատ չլել, մեր մինիստրությունը լելա բանում ուպրավլենին Բաքու ալել, բայց մինիստրությունը Մոսկվային ապաչինյացալ է լուծել, ամենից հատ կրիտի գիպսվի ռոդիկը էկոնոմիչեսկի։ Իսկ այդ գիպսը ասում այն չոր եղել ա բժշկական, հա, գիպս, թե հասարակ գիպս է։ Արտուր ջան, այդ գիպսը եղել ա համ բժշկական, դրանից հապսենել են պատրաստել ու դրանից ուղարկել ենք Հայաստան, Հրազդանից եմ զավոդը, այս Բաքու Կարադաղլի, ամեն տեղ էլ գնացել ա, Վրաստան, Ռոստավելի, շատ տեղեր ա գնացել, որտեղ ցեմ զավոդ ալել ուղարկել են։ Բայց այդ հումքը տեղում չի մշակվել, չէ՞, անցյալ անգամ ընկեր Հովիկը ասեց, որ գործարանն են ուզում բացեն Վերիշենում, բայց դա չի բացվել, այսինքն հանքը տանում են ուրիշտեղ։ Չէ, հանքը մշակվել, կարելի ասած մշակվել ա, հանքը վերևս սարի վրա գորնի ցեխն ա մրել, այնտեղից իջացրել են ներքև դրաբիլկեքը դրած, դրաբիտ են արել, փուչուր քարեր սարքել ու բարձել տարել, հողը առանձնացրել։ Մանրացրել են, հա։ Հա։ Իսկ Կամո, դուք Դնեպիկ Բաղդասարյանին ճանաչում եք, ինքը արտիլերիայի ոնց որ կազմակերպիչն ա եղել Շահումյանի շրջանում։ Ինչի կազմակերպիչը։ Արտիլերիայի։ Ինքը հայտնիկ է։ Հա։ Մի րոպե, հա, լավ գիտե, հա։ Բարիկով ինքը, ինք Դնեպիկ Բաղդասարյանը ինքը Հայաստանից էր Տիգրան Մեծի կազմում, ինքը գործողվել էր Շահումյանի շրջան ու տեղում կազմակերպում էր կա այս արտիլերիստի ուսանողքաների աշխատանքը, ինչ կարաք իրա մասին պատմեք, թե այդպես տվյալ չունեք։ Երևի դրա նման սպեցիալիստ կարելի ասած սովետական միությունը մի քանի հատ եղածելի, դա որ նշան է բռնում, Արտուր ջան, այս բութմատը սենց պահում է, այ սենց էլ նշան բռնում, ու դրա խփածը խփած էր, տոշկան խփում էր, իրա հետ էլ եթե չեմ սխալում երկու հատ էր, թե մի հատ Սելեխրանից էլ ով էր միշտ ման գալիս Հայաստանից տղա էր, շատ ուժեղ սպեցիալիստ էր։ Վերիշենը ընդհանրապես քանի հոգի բնակիչ ուներ։ Արտուր ջան, Վերիշենը ռայոնի ամենամեծ գյուղն ալ է, բնակիչը տոշտի չեմ կարող կոնկրետ ասել, բայց ամենամեծ գյուղն ալ է ու բնակչությամբ ու տների քանակով, Շահումյանից մեծ ալել ինքը։
Ներքիշենից մեծ աղել, հա? Հա, հա. Ես օրինակ այն անգամ կարդացի Կիմ Ղարամանյանի դրքում, ինքը ասում է, որ սկզբից Շահումյանի շրջանի շրջկենտրոնը եղել է Բերիշենը, երբ որ նոր են շրջանը։ Ճիշտ ասում, հենց հալել, հա։ Հետո նոր է տեղափոխել են Ներքիշեն։ Ճիշտ է, սա ճիշտ է։ Կամո, դուք հիմա Կրասնադարի մարզում եք, հա, Ռուսաստանի բնակվում։ Կրասնադարի մարզում Գարյաչի գլուչ, հա, կրոշտի քաղաք, հա, ծովի վրա է։ Ուստեղ են մեջ դպրոցին 6 հատ հերոս կա սովետական միության, դրանից 3-ն էլ հայ են։ Երկրորդ համաշխարհային պատերազմի հերոս։ Հա, սովետական միության հերոս, հա, 3 հատ հայ են, 6 հոգի են, դրանից 3-ը հայ են։ Իսկ շատ կան այդ շահումյանցներ, թե Գարյաչի գլուչում կամ Կրասնադարում։ Կրասնադարում շատ են, հա, շատ են, Կրայում շատ են, հա։ Շահումյանցները այդ ինչ որ միջոցառումներ բան կազմակերպում են։ Հա, հա, որ բան ալել էս 16 թվին էր, չէ՞, վեպատերազմ ապրիլյան։ Հա, հա։ Հա, Հագին Պոմուշենք հավաքել, դաժե ուազիկ ավտոյել են քողարկել Ղարաբաղ, Հագին, հա, Շահումյանցի կիրառելա բռնացեցտեն։ Շահումյանցները, հա, այդ իրանք նաև մարտիկ էին եկել շատ Մարտակերտի շրջան։ Ոնց որ Շահումյանցները սպասում են, որ պետքա, եթե կռիվը ժամանա, որ պետքա դեպի Շահումյանը գա։ Դե Շահումյանցիկ Արտուր ջան, դու լավ գիտես, ամենից բայևոյ տղեկն էլ Շահումյանը, որ դուրս է եկել թուրքերի մի շապտում հասել են Ստեփանակերտի տակը։ Շահումյանն էլ դուրս է եկել բլագադարյա մեր խելոք պրեզիդենտ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Այսինքն դուք մեղադրում եք այդ ժամանակվա Հայաստանի ղեկավարներին, հա, Շահումյանի հանձնման մեջ։ 100%-ով։ Այդ օրը մենք պիտի հարձակվեինք, նենց մի տոշկա ունեն, վերացնեինք, բայց ժամը 4-ին գիշերը նրանք հարձակվեցին, բամբի տարին սկսեցին սամալիոտներով։ Ես գիտեմ, որ այդ օրը ոնց որ նախապատրաստվում էր նաև Գետաշենի ազատագրում։ Այ ապրես, հա, դե մի հատ ապ եկար Բելի դոմինք, ասում, այդտեղից շատ կրակում։ Մենք պիտի հարձակվեինք, բայց նաբարոտ նրանք հարձակված գործ էր։ Երբ է հարձակումը սկսվել շրջանի վրա, ովքեր ինչ-որ տվյալներով կա, ասում են հունիսի 12-ին, մի մաս ասում է հունիսի 13-ին։ Հունիսի 13-ին կարելի ասար գիշերվա ժամը 4-ին սկսել են բամբիտանել է սույերով։ Ու մի կողմից լավալ է, որ լոչիկները խախոլն էին լել, բան սկի գյուղի վրա բամբիտ չեն արել, ակրայինին են բամբիտ արել։ Իսկ ինչ որ բարձրախոսներով բան իրանք ասում էին զգուշացնում, թե մի անգամից հարձակ։ Տալյոտները թռուցիկներին բրախում, բանին անում, հա։ Թռուցիկներ էին թափում։ Հա, կարելի ասած Լևոն ուզում է Շահումյանը գենոցիդ սարքի։ Կամո, իսկ այդ թռուցիկներում ինչ էր գրած, թե չեք հիշում դենց։ Որ հանձնվեցեք, մենք ձեր ձեռք չենք, տարածեք մեզ կողմը, լավ կլի, ես մեկ կամ է երունդաբաներ էլ գրում էին։ Ռուսերեն էին գրում, թե հայերեն։ Հայերեն էլ, ռուսերեն էլ։ Հա, այսինքն նախապատրաստված էր եղել։ Գիշերը ժամը 4-ին իրանք հարձակվել են, իսկ երբ եք իմացել, որ տանկերով են իրանք հարձակվել։ Դե արդեն մենք այլ պատկերացնում չենք, որ այդ սիտուացիան կստեղծվի, համարյա մենք դուրս ենք եկել ժամը քանի՞ն էր, 10-ը գլեր, չէ՞, 10-ը, 11-ը։ Մեզ նոր ասացին, որ պիտի դուրս գաք, Գյուլիստան գնաք, Հայաստանից պիտի օգնություն կա, արդեն դրությունը վատացել է։ Այդ ձևի էլ կգրած, ես ավտոն բարձեցինք ժողովուրդ, ինչքան պարա, նարավոր նստեց, եկան Գյուլիստան հասանք ու մենք չէինք պատկերացնում, որ դուրս ենք գալու, դաժե ողորմածի հերս դակում են չէր վերցրել, բան։ Հենա այդտեղից էլ արդեն մութը ընկնում էր, ասին, սյո, պիտի փախչեք։ Ձեր հայրը, ես օրագիրը իրա որ կարդացի, ինքը ըստ օրերի գրել էր, շատ ուրեմն ես ճիշտ ասած իրավունք էլ չունեմ դա հրապարակեմ այդ օրագիրը, բայց ինքը այնտեղ շատ կարևոր տեղեկություններ է փոխանցել, ուրեմն ինքը ձեր հայրը Աշոտ Բաբաքոխյանին ինքը ասեց, որ գրել է, որ
գրած կայաններից հարվածել են փախուստի դիմաց, օրինակ մեր ժողովրդը երբ որ արդեն բռնագաղթի ճանապարհին էր, այդ ժամանակ էլ են գրադով խփել ժողովրդին, ուտեղ ինքը 15 հոգու անուն է գրել, որ զոհվել են այդ գաղթի ճանապարհին։ Դուք այդ դեպքը հիշում եք, գրադով որ խփել են փախտող ժողովրդին։ Դե զոհվող շատ ալել Արտուր այդ ժամանակ, բայց հա որ Գյուլիստանից արդեն մենք սկսեցինք փախչելը, անտարի վրա արդեն գրադով խփում էին, սնարյադները արդեն անտարին կպնում էր, մոտեցել էին արդեն։ Ընկեր Աշոտը ինքը այդ 15 հոգու անունները գրել է, ովքեր են զոհվել, ինքը հետո գրել է, որ ահագին մարդ մնացել է գյուղում, նշել է Կարաչինարում մնացած հայերի անունները, Վերիշենում մնացած, դուք հիշում եք մարդիկ, որ մնացել են գյուղում, անուններ կարաք տաք։ Մեր գյուղից մնացել է Չանգլունց Երվանդ, ինքը ասում Երվանդը, իր տղան, մեկը Շոփեր Յուրիկա Շախյանը, նրա տղան է մնացել, հետո դեպարավներ շատ է մնացել, Քյոխյան, ինչ է այդ մարդու անունը, Բիզամարդեր, ինքը կնիկը, պարավներ հագի մնացել են Արտուր ջան։ Իսկ իրանք չեն կարողացել դուրս գան, թե իրանք ուղղակի տենց որոշել են մնացել։ Գիտես ոնց ալե, ծերերը չեն, մեկ մարդիկ կա չեն ուզացել, մարդիկ կա չեն հավատացել դաժե այդ ձևի։ Հա։ Հետո ձեր հայրը գրելա, որ այդ ովոր որ մնացելա, թուրքերը որ մտել են գյուղ, հետո մեր պարտիզանները, մեր ջոկատները տեսնեն, որ իրանք այդ մնացած մարդկանց գնդակահարել են։ Հա, գնդակահարել է, միջև գնդակահարել են, դե քեփին կազմակերպել, դաժե ցույց են տվել իրանց տելևիզիայով, այդ պարավներին պարեն ածացրել մուզիկայի տակ, բան, հետո գնդակահարել։ Կամո, ուրեմն գրքերից մեկում գրածա, որ այդ Խարխափուտի ու Կարաչինարի կողմից, երբ որ այդ թուրքերը մտնում են գյուղ, մեր բնակիչները կարծում են, թե դա հայկական ուժեր են, թե ինչ որ մեր կողմնակիցներ են այդ զորքերը, իրանք դուրս են գալի դրանց դեմ դիմաց, այսինքն փորձում են դիմավորեն այդ զինվորներին, բայց հետո նոր գլխի են ընկնում, որ դրանք հակառակորդներ են, թշնամիներ են, ու այդ գյուղացիներին դրանք սկսում են այդ վաղ գնդակահարել ու կրակ են բացում այդ գյուղացիների վրա, այդ Կարաչինար Խարխափուտի մոտ այդ դեպքը լինում։ Դե այդ շատ մարդ են սպանել, հա, դե մոքիրս էլ ա մնացել Կարաչինարում, իրա մարդը տարա մարդիկին, ես դրանց ուզում իհանեմ, չէին ուզում, չէին պատկերացնում, ահագին մարդը տեղել ա մնացել Կարաչինար, հետո դրանց շատերը, որ եկել են Պերեդավոյ, շատերը այդ Հայաստանի թուրքեր են, էլ մաքուր հայերենով խոսալով, հարձակողների մեջ, հա, հա։ Իսկ հարձակողների մեջ իրանք ադրբեջանցներ էին բոլորը։ Ոնց Արտուր, հարձակողները ադրբեջանցի թուրքեր էին դրանք, թե ինչ էին։ Դրանք բաշե հարձակողների մեջ խառն էլ, դրանք հետ Թուրքիայի սերի ոլկը են, դրանք էլ են լել, խախոլները էլ, դրանց այդ մաջախետնեք էլ են դաժե լել, խառն էլ, դրանք բաշե։ Դաժե մենք հետ բուզդող գյուղում մի հատ բռնել ենք թուրքի, Հայաստան տա կապիտան էր լել թուրք, հայերը մաքուր խոսում էր։ Բուզդող գյուղում այդ հունիսի 13-ին, թե միջև այդ դեպքերը։ Չէ, միջև էտ արել, միջև էտ, հետո դրա եթե սխալում չեմ, դրան փոխանա Գետաշենի այդ Զալոժնիկի հետ փոխարինեցին, ինչ արին այդ թուրքին, կապիտան էր Հայաստան, էլ մաքուր հայերեն խոսում էր։ Իսկ քանի օր եք դուք Գյուլիստանից միջև, դուք դեպի Հաթերք եք գնացել, թե դեպի Մատաղես։ Հաթերք ենք եկել, նոր Հաթերքից Ստեփանակերտ, նոր Ստեփանակերտից Երևան, ոչ մի 6 օր ճամփար ենք եկել։ 6 օր ճանապարհ եք եկել, իսկ ճանապարհին զոհեր եղել են էլի տենց։ Եղել են, դեն դե գիտես Արտուր ոնց ալել, խառը ճանապարհից
առաջի ու վերջի մարդի արանքը երևի մի 5-6-7 կիլոմետր հաստահանյալ։ Եղել է մարդի կալել դաժե ասմա զորն են գլորվել։ Որտե մարդիկ սոված արա մի 3 օր քայլել են միջև հատեր։ Իսկ դուք որ Ղարաբաղ հասակ Ղարաբաղում չեն առաջարկել որ մնաք ընդեղ։ Այդ Շահումյանցի փախստականները ինչի Ղարաբաղից դուրս եկան։ Ինչի չմնացին Ղարաբաղում։ Դե եկան քթը դա չեր կազմակերպված, ոչ մի բան չկար абсолютно։ Ով ինչ ուզում էր անում էր, դաժե այն մեծնի Ղարաբաղ չկային սկսել փախչել արդեն։ Մարտակերտի վրա էլ էին սկսել հարձակումը, չէ՞ այդ ժամանակ։ Հա։ Այսինքն ընդհանուր տենց խառնաշփոթ էր, հա։ Խոճապելի ասում եմ, մենք որ դուրս եկանք, նայենք համարյա մի շաբթում հասան այդ կրկժանը, ինչ ա Ստեփանակերտ համարյա կարելի ասած։ Այսինքն մեր ժողովրդը ոտով հասել է Հաթեր, հետո ով ոնց կարողացել հասել են Ստեփանակերտ, հա։ Հա, ով ոնց կարացել հատը, տեղից էլ ով ոնց կարացել ակեսը, ոտով կեսը, ավտոյով հասել են Հայաստան։ Ուրեմն այդ օրագրի մեջ ձեր հայրը գրում է, որ իրանք ավելի շուտ են դուրս գալի Հայաստան, որովհետև իրանք անցաթուղթեր են լինում, իսկ երեխեքը չունեին ասում անցաթուղթ։ Այդ ի՞նչ անցաթուղթի մասին է խոսքը։ Դե ծերերին բրախում են, ես իրանք ճամփուտ դրա, մենք մնացինք երեխո, թե կուզ երեխեքը փուճուրին։ Մեծը համարյա 7 էր, 5 էր, 4 էր, մեկ էլ մի տարուկեսական էր։ 3 երեխա։ Նոր մեկ 3-որից։ Հա, առաջ ես իրանք ճամփուտ դրա, նոր մի 3-որից հետո մենք դուրս եկանք։ Իսկ Լաչինի միջանցքով, Լաչինի միջանցքը այդ ժամանակ բաց էր։ Լաչինը բաց էր, հա։ Իսկ հեշտեք անցել Լաչինի միջանցքը, թե այնտեղ խանգարել են ձեզ։ Այնտեղ մոմենտալել ոչ թե խանգարել են, այլ աբնագլետ են լել, երեխոց վրա դաժե կնանուց վրա կրակել են, ոտքերի արտակը։ Ինչ պատճառով։ Դե խմած-մմած մի 2 հատ պոստի կանգնած Բարադատի որ կղի վեր չեն տեսել, կնա պիտի հետ գնաք դուք Շահումյանը վերցնեք, կնի երեխան ոնց ա գնալու Շահումյանի հետ վերցնել։ Այդ ժամանակ Պարետը Պարուր Հայրիկյանն էր, չէ՞ Լաչինում։ Չէ, չեք իմանում։ Ես գիտեմ։ Երևի, հա։ Այ այդ մեկը տոշնի, հիշում չեմ, երևի, հա։ Այդ ժամանակ ուրեմն Լաչինի շրջանում Պարետը եղել է Պարուր Հայրիկյանը, ու ես մի անգամ չի որ լսել եմ, շատ շահումյանցներ են պատմում, որ այդ սահմանին կանգնած էր Պարետատան այդ աշխատողները և խանգարել են մեր բնակիչներին, փախստականներին և սպառնացել են նրանց, բայց ամեն ձևի քուր տվել են այդ կարելի ասած գազյոլները, գնանու ցերեխոցը պատմելով լի, ու ես երևի եսել եմ տեսել ավտոմատի պլիմոտը դրել եմ ոտքերի առաջ կրակել, գնանի քերեխեքը պարավնեք կայլելուց։ Կամո, օրինակ դուք հետո եկա Գորիս, չէ՞, Գորիսում եք եկել։ Լաչինով անցել եք, ասել եք Գորիս, հետո մեքենաներով եկել եք Երևան։ Հա։ Միջև Գորիս ոտքով ենք եկել։ Իսկ Երևանից Երևանում ի՞նչ վիճակ էր, մի հատ կարաք պատմեք։ Երևանում կարելի ասած ոչ մի վիճակ չկար, Արտուր ջան։ Ասում են, որտեղից եկել եք, գնացեք այնտեղ։ Մարդկանց դաժե մի սպրավկա չին տալիս, մի բան, որ այդ մարդով այ հեջ, դե ղեկավարությունը կարելի ասած դե հիմիկ բան, որ մարդիկ ոչ մի բան, բայց ղեկավարության մոմենտով ոչ մի պատեժ կարելի չի, դաժե մարդկանց սպրավկա չեն ուզեցել տան։ Բա դուք ինչ փաստաթղթերով եք գնացել Հայաստանից։ Դե մենք պասպորտ բան վերինք կալել, որ մածի հերես դաժե պենսիոնի բանն է, հիշում է չէ, մերս պասպորտը չեր վերցրել։ Նենք ոչ մի անգամ պատկերացնում չին, որ ասում ենք, բան կլեր ասում էր դեսասում գայիտ, չի որ գամ պատյեզդը կտրեն, ոնց կկարա մեզ դուրս անեն։ Նենք հարազդակում ենք էլ եկել են ստես, դե չերես դատի մատի մի կերպ սաղդասավորել ենք պենսիան, մենց անցկացրել։ Իսկ Ռուսաստանում ձեզ փաստականի կարգավիճակ տվել են։ Չէ, սկի այս որ եկել եմ, ըստես տեղից գնացել ենք Ղազախստան, 4 տարի ընդեղ ենք մնացել, նոր եկել ըստե։ Կարելի ասած են Ղազախները ավելի մեր հանդեպ նորմալ են վերաբերվել,
քան թե Երևանի հետ ղեկավարություն Հայաստանի։ Իսկ կամո, իսկ Ղազախստանում ձեզ փաստական էլի ստատուս չեն տվել այդ ժամանակ։ Ինչ որ օգնություն բան ստացել եք այնտեղ։ Դենդեր ինչ օգնություն, ոչ չի բան արդյոք, ջան, պրոստո ոնդե մենք առաջ գնում ենք սեզոնային աշխատանքի, բան հարգանք պատիվ կար, ամեն բան նորմալ արել, մարդիկ նորմալ ընդունել են, հա։ Այսինքն այնտեղ ծանոթ եք եղել, դրա համար գնացել եք այնտեղ։ Հա։ Հետո նոր որոշեցիք հետ գաք, բան, Կրասնադարում։ Հա, հերս մերս մնացել ինստեղ, ախորս մեկը ստեղեր, նոր մի 4 տարուց հետո ես հետ եկա ստեղ։ Կամո, իսկ որ ասում ես Հայաստանում մեզ մեղադրում էին, ի՞նչն էր պատճառը այդ մեղադրանքի։ Ասում են՝ դուք դավաճան եք, դուք դուրս եք եկել, դուք ես սայնա։ Հիմա խոսում էին։ Բայց դրանք այդ խոսողները տեղակ չէին, որ Շահումյանը ուղիղ հազարոր պատերազմի մեջ ա եղել, կռիվների մեջ պայքարել են այդ մարդիկ 3 տարի։ Արտուր ջան, գակրազ այդ խոսողներին ես միշտ շատ կան, ասում եմ, արա մեզ մոտ պատ, բայց դուք քի եք թողում հիմիչև հիմի տունտեղ թողում եք Երևանի մեջից փախչում գալիս ստեղ այ մեծ մեծ խոսողներ։ Այդ ձեր վրա խոսացողները հետո իրանք դուրս են։ Հա, շատ մարդիկ կա Երևան տունուն թողում են գալիս տլցված են, ասում են, բայց ես մոտ էլ կռիվ չնել, ձեզ դուրս չեն նարել, ի՞նչ եք եկել, ախպեր։ Մեզ ասում եք դավաճան եք դուք։ Շահումյանցերին փաստականի ստատուս էլ չեն տվել, չէ՞։ Չէ, չէ, ոչ մի բան։ Ու ես ասեմ, հայ ազգի մեջ երևի ամենից դժվարը Շահումյանի ժողովուրդն են, մեկ էլ Գետաշենը, բայց ամենաշատը երևի Շահումյանի։ Դե Գետաշենցները իրանք դուրս են եկել 91 թվի ապրիլի վերջ, մայիսի սկիզբ։ Հա, նրանք բոլի մենի նորմալ։ Իրանք ուղաթիրներով, այդ վերտալյոտ ուղաթիրներով իրանց տեղափոխել էին Հայաստան, չէ՞, բոլորին։ Հա։ Իսկ Շահումյանը Շահումյանցիկ ոտով։ Ոտով ու իրանց հագուստով էլ արել, սյո։ Վերիշենում քանի դպրոց կար։ 2 հատ դպրոց կար։ Մեկը աղի ճյուրինք ասում ընդեղ էր, մեկն էլ ամենից մեծ Վերիշենի դպրոցը լավ դպրոցներ արել, դաժե իմ դասարանս 6 հատ դասարան արել, որ մենք ավարտել ենք։ 6 հատ 10-ի օր դասարան, հա։ Իսկ հայկական էր, թե ռուսականներ էին դպրոցը։ Հայկական։ Երկուսն էլ հայկական դպրոց էր, հա։ Հա, մենակ Շահումյանի մեջ տալի ռայցենտրում ռուսական։ Ու Կարաչինարում։ Չէ, Կարաչինարում էլ արել ռուսական։ Հա, Կարաչինարել արել, ճիշտ է, հա։ Հա։ Մենք հիմա ասենք հարցազրույցներ ենք վերցում տարբեր Շահումյանցներից, փորձում ենք հասկանանք ինչ ա եղել, ոնց ա եղել այդ ժամանակ, որովհետև երկար տարիներ այս հարցը ոնց որ փակ հարց է։ Համաձայն եք դրա հետ, որ այս հարցը փակ է քանի տարի։ Ոչ թե փակ էր, այլ կարելի ասել հլամուրացված, այ դա թուրքերը ասում են, ստեղից ընդե եկան, մեկ-մեկ դրանց կանալը միացնում ենք ռուսականով նայում, էլի։ Բայց մի անգամ մեկը չի ասել, ես մեր ղեկավարությունից, բայց Շահումյանը մարդիկ տուն տեղ թողել են, դատար դուրս եկել են մարդիկ, ցելի հայկական ռայոն արել, ոչ մի խոս մի անգամ գնացած չկա, նրանք հիշում են մեր Խոջալուն, ես մեկը, եմ մեկը, բայց մի անգամ այդ ղեկավարությունը չի գարում, ասի որ ուստի Զևի ռայոն արել, հիմի ոչ մեկն էլ դա բնակվում չի։ Իսկ դես, որ իրանք բացի այդ տարածքներից ադրբեջանցիները պահանջում են նաև փոխհատուցում փախստականներին իրանց տների դիմաց եւ այլն եւ այլն, բայց մեր հայ փախստականները, մեր հայ ներքին տեղահանվածները ոնց որ այդ ավելի մի քիչ пассив է այդ հարցը։ Вообще, Артур ջան, տենց պոլիտիկան կարելի ասած вообще провальный политика, я շատ пассив։ Ես օրինակ մի բան հասկանում չեմ, политолог չեմ, բայց մի բան կարում չեն ասեն, այ ախպեր։ Նեմեցը որ հարձակվել ռուսների վրա սովետի, ես գրավել են Կալինագրադն են վերցրել, եմ մեկը հետ չեն տա։ Դուք եք հարձակվել մեր հողերը վերցնել, նա բարոտ աստացվել, մենք ենք վերցրել, արյան գնով, հի պիտի ձեզ հետ տանք, դուք որ վերցնեիք հետ Ղարաբաղը Շահումյանի նման, մեզ հետ եք տալու, ինչի համար եք դուք արձակվել, ուժերի այդ ղեկավարությունից մեկի գլուխը չի մտնում, ասի, այդ Ռուսաստանի որը կռիվը եղել է, Կալինագրադսկի օբլաստը շատ հող են վերցրել, հետ չեն տալիս ախպեր, արյան գնով վերցրած հողեր, ախի պիտի տանք, դու հարձակվել ես վերց, նա բարոտ աստացվել։
Այդ նույննա ոնց որ գերմանացիները երբ որ խորթային զորքը մտավ Բերլին, իրան գերմանացիները հարձակվեցին խորթային միության վրա, հետո իրան ճաճախվեցին, մեր զորքերը մտավ սովետական միության զորքը Բերլին ու գերմանացի կանգնեին, ասեն դուք մեզ պետքա փոխհատուցում տաք։ Հա, ասեն այդ նույնը հիմա այդ ադրբեջանցիք մեր նկատմամբ են անում։ Բախի չի մի հատ ղեկավար ասում, որ հարձակողը դուք եք եղել, կռիվը դուք եք սկսել, դուք էլ կռվել եք խախտել, որ դուք Շահումյանը գրավել եք, բախի չեք հետ տալիս։ Էնքենից մեր Կալինագրադը նեմեցական հողա, ռուսները չեն տալիս։ Հա, հասկանում։ Շահումյանը երբ է շրջափակման մեջ ընկել, երբ են լույսերը անջատել, կարող է հիշես։ Շահումյանը ես ասեմ, Շահումյանը երևի մի գծետը 4 տարի լույս չլել, որովհետև ես եմ իմ ավտոյով դասը Ստեփանակերտուց, այդ Սալյարկանի իմ ավտոյի մեջ է, մի քանի շոֆերով մենք ենք միջպաշտային, երևի մի 4 տարի լույս չի եղել Շահումյանը, 3 կամ 4, չէ՞։ Տոշնի չեմ կարա, բայց 3-ը հաստատ, դա կարող է եւ 4-ը լինի։ Այսինքն հենց լիարժեք պատերազմը չէ սկսվել, նրանք լույսերը անջատել էին, չէ՞։ Հա։ Ես ինքս 89 թվին եմ եղել վերջի անգամ Շահումյանում։ Մեր ավտոբուսը եղել է վերջի ավտոբուսը, որ Շահումյանից դուրս է եկել։ Ճանապարհին մեր ավտոբուսի ապակիները թովուզում ջարդել են։ Ու էլ այդ ավտոբուսից հետո էլ ուրիշ ավտոբուս չի եկել։ Այդ երևի Վասակի ավտոբուսն է եղել։ 89 թիվն է եղել։ Այդ ավտոբուսը հետո եկավ օպերայի հրապարակում կանգնեց, սաղ ապակիները ջարդված ժողովուրդը նայում էր։ 89 թվի օգոստոս։ Հա, երևի այդ ժամանակվանից էլ լույսեր անջատել են, հա։ Իսկ դուք այդ բարելիքը բանը ո՞նց էիք ստանում, մեքենաները ո՞նց էին աշխատում։ Իմս սուպեր մազեր էր, մեր գիպս վերոդնիկ, մի քանի շոֆեր, մեկ ինքնը շատ ապաստի տեղով էին գնում, անտարի մեջ էլ մի տետ էինք բանին անում, մի զասադային անում, որտեղ շոֆեր մոպե շատ են սպանել։ Գալիս ենք Ստեփանակերտի Սալյարկան, այդ բաները չաներ ենք ասում, մեջը դրած նստում բերում։ Մեր ավտոնը սպեցիալիզիրը վտին արել, այդ բոշկաները մեջնին դրել, գալիս ենք Ստեփանակերտի Սալյարկան բարձում ռայոնի համար բերում։ Հա, այդ մեքենաներով դուք վարելիք եք տեղափոխել, իսկ հարցի ո՞նց էր լուծվում։ Ինչի՞։ Հացի հարցը։ Ծորեն բան։ Հացը դե ժողովուրդը շատ իրան ստանն էր թխում կամ այն, կարելի ասած վերջի մոմենտին տներում էին, թխում միջև այդ թխումին բերում բանովին, պայոգների նման տալիսին։ Իսկ ալյուրը որտեղից էր։ Ալյուրը Հայաստանից էին վերտալյոտով բերում։ Վերիշենում քանի ջոկատ կար ինքնապաշտպանական։ Վերիշենում մի հատ ջոկատ ալել, կազմակերպել Մարիայան Սամսոնը, նա որ վիրավորվելա նրանից հետո Քյոխյանովիկ են ասում իմ հոգրի փեսանան այալել ու մեկ էլ դեն դե ժորտսա ջոկա տալիլ էլ աշխարազոյայի զորային եք հետա բուզլուխնել ենք մենք պահելու ցրել մանաշիդներ հետո բուզլուխ ճիշտ է եկան Հայաստանից են ջոկա կարկարոտի ջոկատներ եթե սխալում չեմ նրանք սկսեցին մենք մենակ մանաշիդը սկսեցինք հետո բուզլուխելա ջոկատ իրանցներ են ամլետի ջոկատն ալել բայց քիչ մարդ են իրանք Հա, իրանք քիչ են։ Իսկ բուզլուխ մանաշիտ Էլքեչը 91 թվի հուլիսին օմոնը գրավել էր, հետո այդ ժողովրդերը Վերիշեն ներքշեն, չէ՞, բոլոր բնակիչները տեղափոխվել են ձեր գյուղերը։ Հա, հա։ Հետո սեպտեմբեր ամսին 91 թվի սեպտեմբերի 15-ին 17-ին էլի ազատագրել են այդ իրեք գյուղը, մեր ջոկատները։ Հա։ Դե բանն էլի գրավել էս սովետի զորքերն են գրավել տվել տեղից տենքը չկարացին պահել թուրքերը սովետական զորքներ իրանց օգնել հետո երբ որ այդ պուչը եղավ 91 թվի օգոստոսին այդ Գարբաչով Յազը բան երբ որ այդ պուչը եղավ ԳԿՉՊ-ն դրանք ջաղջախվեցին հետո մեր երբ որ իրանք արդեն ուժը կորցրել են մեր ջոկատները հետ վերցրեցին 91 թվի սեպտեմբերին Вообще սովետի զորքն է այդ շմփրեն բտոկ ենք ասում բուզլուխը կան մարաշիտ վերցրել նրանք կարող առաջել գնային մի հատ տղա կար ջիվաներ անուն ողորմացի դա որ երկու հատ բտերի խփեց զորքը կանգնեց արդեն
ժերտվատվին սալդատներից, դրանք արդեն վախելուց հետ քաշվեցին։ Ու դրանք հետ այդ վսատան չկարացին պահեն շահամետու չշմրեն պտոքը։ Այդ շմրեն պտոքի հենց մոտա Ջիվան Աբրամյանը մահաց զոհվել։ Բարսյան, Ջիվան էլի տե կանգնեց հրավեց Սովետի զորքին։ Ջիվան Աբրամյանը, հա։ Հայաստանի հերոս է ինքը ազգային հիմա։ Եթե նա չլեր կարողանանք շատ առաջ գնալ։ Հետո Ջիվանի ջոկատը արդեն Հայաստանի Հանրապետության ինքը արդեն ոնց որ օրինական զինված ջոկատ էր, ինքը կամավորներ չէին։ Ջիվանի ջոկատը արդեն պետական ջոկատ էր Հայաստանի։ Հետո դե մեկ էս առաջ օրերից եկել այդ բանի լայերթի ջոկատը, բուզլուխն այնքին, լայերթի ջոկատը։ Արտաշատի ջոկատը։ Լայերթը, հա, մեկ էլ բանն էր, եթե սխալում չեմ, Ջիվանի կամ դպրոցի դիրեկտոր էր կամ ուսուցիչ Վարդան էր անունը։ Ես իրան հետո հանդիպել եմ, ինքն այնպես պատմել էր ահագին դեպքեր։ Իսկ այդ եղնիկների ջոկատը, որ ձևավորվեց 93 թվին Գյուլիստանը, էլի ոնց որ մերոնք ազատել են։ 93 թվի ապրիլի 13-ին ազատել են Գյուլիստան գյուղը, ու Շահեր Մեղրյանը ուղաթիռով ուղևորվել է Հայաստան, որպեսզի լրացուցիչ ջոկատներ բերի, ռազմատեխնիկա, բան։ Բայց այդ ուղաթիռը այդ ժամանակ խփվել է Շահեր Մեղրյանի։ Իր զոհվելուց հետո ապրիլի 21-ին հրաման են տալի, որ Գյուլիստանը թողեք, դուրս եկեք։ Ես այդ ժամանակը տեղ չեմ լինել, Արտուր ջան, հաներձակ սա տեղել է, բայց եթե սխալում չեմ, Գյուլիստանը ոնց են ազատել, թե թուրքերը գալուց են լա դխատանելուց, դեն մտել են լավ դենս կոտորել, մեկ էր մեր վերտալյոտը եկել է դենս փախցրել դեղից, բայց վսատան պաղել են, հա։ Վսատան մերոնց ծերին արել, հա։ Բայց դա հագին թուրք են կոտորել, դեն գալուց են լել այդ գետերի մոտ հանգստանալուց։ Իսկ շրջանը դուրս գալուց հետո դուք Հայաստան կամ Ղարաբաղ գնացել եք այդ 92 թվից հետո։ Չէ, Արտուր ջան։ Որովհետև շատ շահումյանցներ գալիս են այդ եղնիկների ջոկատի մոտ, ոնց որ ամեն տարի ամառն շատ են հավաքվում իրանք այդտեղ, որտեղ ոնց որ նոր շահումյանի շրջան է ստեղծված, Քարվաճարի շրջանում։ Այդտեղ կա նոր Վերիշեն գյուղ, նոր Գետաշեն, նոր Մանաշիտ, նոր Էլքեջ, նոր Փարք։ Գիտեմ, պապա պահում ենք, մենք այս տարի ենք ուզում մեր դասարանով գայինք սաղս, հետև այս կորոնավիրուս ընկավ։ Այսինքն պլանավորել եք դասանցներով հավաքվել կտե։ Բայց այս տարի որոշել ենք, որ գանք, հետև տենանք, բակի հաջողոթ հրանում բացումա գալիս ենք։ Կամո ձեր երեխա։ Բայց կա պահում ենք տեղը։ Դուք 3 երեխա ունեք։ 4 երեխա, 3 տղամի աղջիկ։ Դուք որ Շահումյանից դուրս եք եկել 3 երեխա էր, հա։ Չէ, 4 երեխա։ Մարդում 4-ն էին։ Դուք ճորել էլ ատարու կեսական։ Իրանք հիմա բոլորը հայերեն կարողանում են խոսան։ Իրանք համ ռայոնի լեզուն են կարում, Արտուր ջան, համ հայերեն են կարում, ու իրանք սամաստայաց են ի գրում են, բարարան են կարել սլավար, սա, հա, մենք Կազախստանել ենք լել, մեր լեզուն են խոսացել, տուննել ենք միշտ մեր լեզուն խոսում Շահումյանի, դես քաղաքն է լիքը հայերա, կրայը։ Հիմա գիտեք, Շահումյանցներ օրինակ ակտուալ է հիմա դառնում այդ հարցը, որովհետև օկուպացիայից տարածքների, փախստականների եւ այլնի հարցում Շահումյանի հարցը ինքը իսկականից հյուսիսային Արցախի հարցը կարևոր դեր է սկսում խաղալ, որովհետև դա ինքը վաղ թե շուտ պետք է այդ տարածքները ազատագրվի։ Ինչ է։ Բայց դա հնարավոր է։ Դա հնարավոր է, բայց իսկ ինչի՞ չէ հնարավոր։ Եվլախի Բարդայի կողմով կմտնեն, միջև Թովուս կգնան։ Դե որ տալի շատ լավ կլի, բայց որ նայում ես տենց էս նոր ղեկավարության պոլիտիկան, տենց կես վեր կալացնեն, ոնց որ ուզում հələ հետ տան կամաց։ Էս երեք չարաչորը Արցախի նախագահ Արայք Հարությունյանն էլ ասեց, որ մենք պատրաստ ենք հետ վերադարձել Արցախի օկուպացված տարածքները, որ Ադրբեջանը օկուպացրել է։ Տեսա, նայել եմ, ես նայում եմ միշտ, նորություն եք, հա։ Իսկ եթե Շահումյանը ազատագրվի, հետ կգաք։
Գիտես ոնց արդուր, ես ջահելների մասին կարա չեմ ասեմ, բայց ես կգնամ։ Ամեն ինչ կթողեք հետ կգնաք։ Հա, մեծը իմ տարիքի մարդկանցից շատերը կգնան, կարելի ասած մի 30-40% կգնա։ Դե եթե մեծերը գնան, եթե մեծերը գնան, ջահելներն են ստիպված պտի գան, էլի, չէ։ Ջահելություն էլ կգնա, որովհետև ռայոնը ամենից լավ տեղն ալել են, բանի ասած Մալենկի Շվեցարիան ալել։ Ես նկարը, որ իմ հետևը հիմա կա, այդ Վերիշենն է, չէ։ Դե ես մեր Խրավակարմունջից, որ գնում ես հալի աչի վրա, այդ մեր բաներն է, այդ Սեսլանկի քարերը ծախնել են կարիերի ճամփանը, որ Թազագունա, այդ կակրաս Խրավակարմունջի մոտից է դետնը։ Ես նկարը նոր նկար է։ Հա, հա։ Հա, կակրաս է ներքևի մասն է։ Իսկ այդ սարերը, որ պրծնում այդ նկարում, ուտեղ արդեն ներքի շենն է։ Չէ, ներքի շենը դեպի ես ես կողմնա, որ դու նստած ես առաջ։ Չէ, հետևը, հետևը մեր գյուղն է ոնց որ։ Հա։ Ես կողմի վրա է ներքի շենը։ Հա, կամո, իսկ Վերիշենի մոտ Բալեգայա տենց գյուղ է եղել։ Հա, հա։ Բանն ալի այդ Բալուղալա Ղայա են ասում, ինչ է այդ մեր քարի հանքը, որ կա, այրումն է, այրումը, այրում էլ ինքը, մենք այրում ինք ասում դրան։ Այդտեղ հիմա ադրբեջանցները սարքել են բան, ջրամբար։ Ջրամբար։ Վադախրանի լիշա են սարքել, գետը փակել են։ Օհո։ Հոսանք են ստանում, թե ինչ են անում, տենց բան են սարքել։ 2017 թվին այդտեղ սարքել են իրան, գետը փակել։ Հետո Կարաչինարից Խարխափուտ Վերիշենի կողքը 3 հատ զորամաս են սարքել դրանք, 3 հատ։ Դեպի Գյուլիստան, որ գնում է ճանապարհը։ Հա, հա։ Իրանք 3 հատ զորամաս է սարքած, ընդհանրապես ասած Բուզլուխը, Վերիշենը, մեկ էլ Գյուլիստանը ազատ չեն կարա տուրիստները գան, մտնեն, դուրս գան։ Այդ 3 գյուղը փակ գյուղ է, համարվում է սահմանային գոտի, ազատ չեն կարում գան գնան, բայց պասպորտ կապելով, ԿՊՊ-ներով անցնում են թուրքերը, գնում են այդտեղ, բայց շատ քանակով չեն մտնում։ Իսկ ինչ գիտեք դուք, Վերիշենում տները պահպանվել են։ Դե ստե մի քյուրդ կա ծանոթ, անցյալ տարի եկել էր, մենք գրկել ենք, եկել այ իբրև շատը քանդել են, մնացող էլ կա իր ասելով, նկարել էր, բերել էր մի քիչ, շատ թազա բաներ սարքել այդ գետի մոտ, հանգստի վայր։ Բայց ոնց որ գյուղը մեծ մասը քանդած է։ Քանդած է, շատը քանդած է, ասոբենը Շահումյանն է շատ քանդած։ Բայց իրանք այդտեղ նոր գարադոկել են սարքել փոքր քաղաք, իրանց փախստականները, իսկ այդ ձեր ծանր… Թուրքերի պոլիտիկան է, որ քանդեն դրան։ Այդտեղ ոնց որ շատերը Քելբաջարը քրդել են եկել այդտեղ բնակվում։ Հա, դե նանցից մոտ եկալի։ Քելբաջարում հիմնականում քրդեր էին, չէ՞ ապրում, թե… Հա։ Ունակ Վերիշենում այդ գիր խաչ են ասում, դա ինչ սրբավայր է։ Հա, խաչի ծառին ասում, այդ ծառը լավ էլ եկա ծառեր ու ճյուղեր են քանցան, հա, սա գնում ենք հետելի որպես խաչ ենք ընդունում, գնում ենք հետեղ, մատաղին քանում, բանին քանում, դե… Այդ գիր խաչներ, հետո եկեղեցել կար, չէ՞ Վերիշենում։ Հա, գյուղամեջից մի քիչ վերև գլուբի մոտ եկեղեցի էլ կար, հա։ Հետո երկրորդ համաշխարհային պատերազմի հուշարձան կար, չէ՞ Վերիշենում։ Հա, հա, մեր գետի մոտ կար հուշարձանը, հա։ Այդտեղ այդ հուշարձանի վրա էլ են անունները գրած զոհված վերիշենցիներ։ Հուշարձանը վերևն էլ խաչին դրել, այդ խաչը կոմը սովետի ժամանակ էր, քանդեցին մի հատ տերևի նման բան կպցրին խաչի տեղը, հիշում եմ։ Դրա մեջը նկարներ բան կար, են փակ էր, առաջ բան էր, տունը տան նման բան էր, պադվալային հարկ էր, այնտեղ ոնց որ անուններ կար, լավ չեմ հիշում, Արտուր ջան, նկարներ բան կար այնտեղ, բայց սկզբից դրսից ոչ մի բան չէր գրած, դրսից անուն բան չկար, բայց մեջ չկար, փակին պահում այնտեղ։ Հա, սկզբից խաչ ա եղել, հետո քանդել են, ուրիշ բան են սարքել, հա, այդ հուշարձանի վրա։
Հայաստանները սարքում է դուբ քարից, նրանք խաչ են սարքել, սրանք էլ երևի թուրքերը բողոքել են, ինչ այդ խաչը հանեցին, տեղը մի հատ տերև կպցրին, տերև են երկաթից սարքած են, չկան գա։ Իսկ Շահումյանի շրջանում թուրքերը շատ էին։ Չէ, թուրքերը այդ այրումներ մի քանի ընտանիք էին, կարող է մի 25 ընտանիք էր, մեկը Շեփհեգինք ասում, Կարաչինարին կպցրած է դեր, մի քանի ընտանիք, մեկը մի հատ գյուղ կար, Զեյվան, Կարաչինարի ներքևի է դեր։ Իսկ թուրքերը իրանց ոչխարները բերում էին, սարերում արածացնում Շահումյանի, թե մերոնք թույլ չէին տալի։ Չէ, միջև կռիվը սկսել է բերում էին։ Միջև աշուն բերում էին։ Շարժումը սկսել է բերում էին միշտ։ Մնում էին ընդեղ, հետո աշտանը տանում էին, հա՞ որ։ Աշտանը տանում էին։ Մերոնք էլ տանում էին իրանց մոտ, են բանին ասում, իմիշլի։ Մեր սովխոզը ընդեղ էր տանում։ Վերիշենի սովխոզ էր, թե կոլխոզ։ Սովխոզ, կատ նեղենա կարտոֆիլագործական սովխոզ, աշտանոյի կարտոշկա էր, մեկ էլ կատ։ Ցորեն, կաղան, բանել էին, չա աճացնում, թե սովխոզը։ Հա, քիչ-քիչ, աշտանոյի կարտոշկան էր, իսկ այդ շակնդեղ էր կարտոշկա։ Ինչ արտոր։ Սովխոզը ինչ անուն ուներ Վերիշենի։ Բան էր, Կիրովի անվան սովխոզ, Կիրովի անվան։ Կիրովի անվան Սերգեյ Միրոնովիչ Կիրովը, մորը սախպերը Հայկը, Արոստամյան, Հայկ բժիշկները մեծ հայրենականում, գրքում կա պալկովնիկ ալել։ Կիևում ա, չէ ապրել։ Կիև ապրել, այդ սովետական ինչ մարշալներ էլա, Բաղրամյան, Բաբաջանյան, Կաշևոյ, Յալտա ինքը բան ալել է սանատորի այդ վայենի, որ գեներալ մարշալներ հանգստանալուց մեզն ալել։ Ես վերջի ժամանակներում։ Իսկ Շահումյանից շատ տենց հայտնի մարդիկ կային դրսում ապրող, աշխատող։ Ասում եմ հիմիկ վադրությամբ, թե առաջներում։ Առաջներում։ Դե առաջներում մեր գյուղից ալել մեկը, Դալլաքյան Ղևոնդը, Քոչինյանի ժամանակ նրա աշթևն էր, կարող է իմանաս։ Դալլաքյան Ղևոնդը ինքը գիրքա չէ գրել, 83-րդ դիվիզիայի մասին։ Հա, ինքը Վերիշենից էր։ Հա, մեր համարյա հարևան էր գալիս մեզ, հա։ Հետո մի հատ մեր գյուղից կար Պոլշայի հերոս էր։ Ով, երկրորդ համաշխարհային պատերազմի Պոլշայում հերոս ա եղել։ Հա, մի հատ Գյուլյուշ Բիբինք ասում նրա տղան, սովետի ժամանակ դրա նահագին տարիքին տվել բռնված, Պոլշայից թղթերը եկել ա, որտեղ մեր հերոսն ա, բանդից ազատեցին, տուն ուղարկեցին, Պոլս գերոյ Պոլշի։ Ինքը կռվից հետո ինչ որ բաներ արել դրան տարիքին տվել, ու այդ մոմենտին էս 70-ական թվերներ, որ Պոլշայից դոկումենտներ արխիվը դաստավատ են անում, իրանց հերոսն ա, Զապրոս են անում սովետական միությամբ, ստուգում են տնում, այդ մարդը նստացա։ Գալիս է դրմից ազատում, այդ մարդին հերոսի կոչում տալիս։ Բայց 70-ականներին, հա, այդքան հետո։ Հա։ Իսկ գյուղից ուրիշ հերոս եղել ա պատերազմի։ Չէ, մեր ռայոնից եղել ա մեկել Գյուլստենեցի բանը։ Բալայան։ Գարեգին Բալայանը, հա, հետ ալել, Իդինստենի հերոսը։ Հա, իր հուշարձանը կար Գյուլիստանում։ Հա, ներքշեն կար, հա։ Ներքշեն կար, իր սադի մեջը։ Հա։ Հա, մի հատ բան էլ ասեմ, ես ացյալ տարի Կալինագրադի գնացել, ընդեղ մի հատ տղա կար, լավել տղա է, իրա հերնել հարգված մարդ արել մեր ռայոնումը, ֆիզկուլտուրայի դասատու, դաժե Ադրբեջանի չեմպիոն էլ այրել, Պասամբո, մեր սերսավետն այրել, Գզիրյան Յուրիկը, առաջի կռիվը, որ սկսել ամ անաշիդը, ես դեր կայմ իրել, ինկեր Յուրիկ ենք ասում, Գզիրյան, այդ մարդն ա ղեկավարել, ու այդ ժամանակը թուրքերը լավ էլ պատրաստված հարձակվել էին, ավտոմատներով մեզ էլ ոչ մի բան չունեին։ Ումվարը։ Գզիրյան Յուրիկ, հա, դե ա ղեկավարել այդ մարդը, այդ կռիվը, նորենա սպեցնազը Ստեփանակերտից, որ եկավ, ես լավ հիշում եմ, կապիտան էր Սպրիդոնով ազգել,
որ ձերքը բրցրացրա, որ թուրքերը կանգնեն, տենք ձերքին կրակեցին։ Հա, մենք մի քիչ շուլուխ ենք անում, սալդատները ինքը ասում են, կապիտան ու ժալգը տենք, որ սկսեցին միջև թույլ դեն գնացին, սբյահագին ժերտվա տվին թուրքերը։ Այդ մարդն այդ կռիվը ղեկավարել, առաջ կռիվը, դրա անունը ոչ մի տեղ չկա բաբշե, չի նշում այդ մարդ անունը, Գզիրյան Յուրիկ։ Այսինքն ինքը եղել է Գյուղսովետի նախագահ Բերիշենի։ Հա, հա, առաջի բոյը ողել է այդ մարդն է ղեկավարել այդ առաջի բոյի Մանաշիդի վրա տվին։ Այդ Մանաշիդի առաջի բոյը եղել է հունվար ամսին 90 Հա, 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 հա։ 90 թվի։ 90-ներ, երևի հա։ Ուտեն ցահագին դիագնոզի։ Այդ այն ժամանակ ցահագին ժերտվա Գիզիրյան Յուր, ասեցիք։ Հա, հա, դա Ադրբեջանի չեմպիոնն էլ այլել բարգով։ Մեր սեսավետն ալել միջև այդ ֆիզկուլտուրայի դասատու ալել դպրոցում։ Հիմիկո ֆորմացիա դարավ կայնագրադա, տա։ Շատ ունենց համեստ մարդ ալել, շատ գրագետ կնիկն էլ ասուսի չլել։ Հա։ Իրա բաննել, հորեղբոր տղանել, բանն ալել, կարող դե ոչ թե կարող ակ իման ասաշոտը Գզիրյանի մատնակլասնիկն ալել, Հայաստան որ գեներալ էր։ Ոստիկանության։ Հա, հա, այդ իմ մատնակլասնիկն ասաշոտը։ Հետո ինքը կարծեմ Գյումրի մարսպետել է։ Մարսպետել ալել, առաջ կիրովական իմիլ պետել, մարսպետել, ռեգիոնալ վարչության պետել, ովշմ, հա, իրա հորեղբոր տղան է այդ Յուրիկը։ Հետո այդ Աշոտի մի հատ էլ ախպեր ունի, Արամիկ անունը, մենք որ եկան Գյուլիստան, ճամփան փակված էր։ Որ Աշոտի։ Զոնքաչցել, այդ Գզիրյան Աշոտի ախպերը, Արամ անունը, Հայաստան ապրում, չգիտեմ, այդ երրորդ գյուղն է, որտեղ է։ Զոնքաչցել հիվանդը, այդ տղամբերավ ձին սաղիրավեշերը թափես, թե այդ կնգան նստացրեք, հանեցեք։ Հետո այդ ժամանակը Մեղրյան Շահենը, ողորմածի եկավ, ես մոտեցա, ասեցի սենց բանա, այդ մարդը մի հատ բտեր տուավ, չէ բմբ էր, ավտոն կապեցինք, միջև անտառի կեսը հանեցինք, հետո արդեն ծառերը կտրած ճամփան փակ էր, այդտեղից նոր ոտով սկսեցինք դուրս գալը։ Տենց էլ տղեկել են, իրանց վեշերը թափեց, ծանոթ տղա էլի, ու ասեմ, մենք բարեկան բան չենք լինել, բայց ծաղ վեշերը ձիուս թափեց, թե կամ այդ կնգանը նստացրեք, հանեցեք։ Այդտեղ շատ օրագրում էլ ա ձեր հայրը գրել, Աշոտը Բաբաքոխյան, որ մարդիկ իրանց բարեկամներին տենց անգամ գրկած են տարել, ովքեր չեն թողել ճանապարհներին։ Հա, մի հատ մարդ ալել, Վերդյան Բենիկ ինք ասում, մի դասատ ու ալել, տրա տղան Աշոտ անունը, հորը շալակած միջև հաթերք բերել ա, դա ես իմ աշկով տեսել եմ։ Հիմա մենք փորձում ենք ճիշտ ասած այդ անհայտ կորածների ցուցակները հարմացնենք, մոտ 295 հոգու ցուցակ կա, բայց այդ ցուցակը շատանում ա, անընդհատ նոր անուններ են գրում։ Այդքան անհայտ կորած են, հա, շատ կլի, երևի շատ էլ կլի։ Անհայտ կորած ու զոհված, գիտես, հետո այդ բախ դեպքեր կա, որ իրանք գեր են ընկել, ու հետո Կարմիր Խաչով մի 5 տարի, 10 տարի հետո նոր ազատվել են, կիսամարդ հետ են հետ։ Կամո, իսկ Շահումյանում, Բերիշենում կային փախստականներ, որոնք որ եկել էին Բաքվից, Կիրովաբադից կամ ուրիշ տեղերից, չգիտեմ, միջև մեր շրջան։ Հա, լելա, հա, հա, Բաքվից էլ ալել, Մինգեչաուրից, Կիրովաբադից եղել են, շատ են ալել։ Իրանք բա որտեղ են։ Հա, մի քանի ընտանիք լա մեր գյուղում։ Ինչ։ Իրանք բա որտեղ են։ Մեր գյուղում մի քանի ընտանիք կար։ Իրանց ազատ տներ էին տեղավորել, թե ոնց։ Հենց կար բարեկամի մոտ էր ապրում, հենց կար իրանց հայրական տներ ունին եկելին։ Իսկ հետո ասում են հիվանդանոցներում էլ են, հա, շատ մարդ մնացել, հիվանդներ։ Հա, դե պարավնեք են ասնավնոյի շատ մնացել, ճահել էլ ա մնացել, պատկերացրել չեն, որ ձևի կստացվի,
տելև եմ հիշում։ Շահմյանում ապրող ադրբեջանցները իրանց այդ կրվի ժամանակ ոնց էին պահում, իրանք միջև այդ ոնց որ պենց կար, չէ, որ իրար դոստ էին, չի գիտեմ ասում, ընգեր էին, գնում էին, գալիս էին, կապեր կար, այդ կրվի ժամանակ դրանք սաղ թշնամած էին։ Դե կրվի ժամանակ գիտես Արտուր ոնցա, որ գրանից ան արդեն փակվել է, որ ինչ կարան անեն, բայց միջև փակվելը նորմալ է լել, ասենք ինձ բանակի հինգեր ունի, վերջին Զեյվա գյուղ կար մոտիկ, զավմագ էր, այդ տղան ասում էր կամ ու արի թաքում ալյուրը բարձեմ տարձեր ժողովրդը, գնում է գիշերը բարձում բերում այդ շարժումը սկսած մոմենտներին, բայց որ արդեն սահմանը փակվեց, վսյո, եթե մեր կողմից ընդը անցնի, ասում են դավաճան ես, ընդեղից անցնի, ասում են դավաճան, վսյո, արդեն պրծավ։ Ռուսներ էլ կային, չէ, ապրող, դրանք ոնց են իրանց պահում, այդ ռուս պարիսը։ Այդ բանը, մալականները, դեք նեյտրալնի բանին անում, բայց դենք թուրքերի հետ ավելի մոտիկին, ես ասեմ, դենք նենց հետ ավելի կապերը ուժեղ էր, քան ստե հայերի։ Նեպրիկ Բաղդասարյանը իր գրքում գրում է, որ այդ ռուս պարիսից մի հատ ռուս տղա ոնց որ կապ էր պահում հայերի հետ, ու ոնց որ այդ ինֆորմացիան տանում հասնում էր թուրքերին, այդ մերոնք իմացան։ Հա դենք նենց հետ կապ ուժեղ էր նենց հետ։ Հիմա ասեմ, հիմա օրինակ այն ժամանակ ռուս պարիսում ադրբեջանցներ չէին ապրում, չէ՞։ Չէ։ Իսկ հիմա ռուս պարիսի բնակիչների 60%-ը ադրբեջանցներ են։ Ռուսները շատ են քչացել, այնտեղ ուրեմն իրանց կոլխոզի նախագահն էլ է հիմա ադրբեջանցի։ Այսինքն իրանք էլ են այնտեղ շատ քչացել, այդ ռուսները հայերից հետո այնտեղ շատ են քչացել, համարյա չի մնացել ռուս։ Ես կրայում էլ կա, ես մի անգամ մեկին տեսել եմ, մի քանի տարի առաջ, ասում աջահելները սաղ դուրս եկած են, մծեղ են մնացել, քիչ միջ, հա։ Լավ, կամում, մերսի, շնորհակալություն, քո պատմության համար։ Քեզը շնորհակալություն, ուրախ եմ ծանոթության համար։ Հետաքրքիր փաստեր պատմեցիր, ինձ թվում է, որ լսեցին մարդիկ, իրանք էլ կփորձեն ինչ-որ բաներ վերհիշեն, ովքեր ինձ թվում է պետք է մի հատ պատմել, վերհիշել, որ մարդիկ իրար հետ գտնեն, օրինակ ամեն մի հաղորդումից հետո մարդիկ գրում են, իրար գտնում են, ասում են ծանոթ են դուրս գալի, իրանք կամ իրանց երեխա մեկնաբանություններով, այսինքն էս շատ կարևոր է։ Հիմա դուք այսօր էլի ահագին անուններ տվեցիք, այդ մարդիկ, այդ մարդկանց երեխեք, ես անպայման կապվում եմ ձեզ։ Դե փորձենք կապի մեջ լինենք, մեր հարցերը առաջ տանք, մեր օկուպացված Շահումյանի շրջանը, Հուսիսային Արցախի հարցը պահենք ակտուալ, ու հույսներս չենք կտրում, որ մենք անպայման հետ ենք գնալու, վերադառնալու ենք հետ։ Լավ կլեր, որ հետ էլ շատ լավ կլեր։ Դե մերսի ձեզ։ Դավայ, բարի քշեր Արտուր ջան, դավայ։ Մերսի ձեզ, մերսի։ Ուրեմն հանդիպումից հետո ես հասկացա, որ մի քանի հարց ավելի շեշտված չեմ տվել Կամոյին, Կամո Բաբաքոխյանին հարցազրույցի ընթացքում, ես ինքս էլ այդ փաստերը չգիտեի, ընթացքում, փաստնախոսակցության ընթացքում տեսեք ինչեր պարզվեց, որ նա շատ հպանցիկ անցավ այդ պահերը, ուրեմն նա մասնակցել է ինքնապաշտպանությանը, վերիշենի ջոկատի, բուզդուխի պաշտպանությանը, դիրքերի Մանաշիտի պաշտպանությանը, նա փաստորեն մատակարարում է կազմակերպել վառելիքի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից դեպի Շահումյան, չեղկելով այդ բլոկադայի վիճակը, նա հետո ընթացքում ասեց, որ ալյուրեմ մատակարարել Կարաչինարի կողքի գյուղերից ադրբեջանական իր ծանոթների միջոցով փաստորեն հացի խնդիրել է լուծել Կամո Բաբաքոխյանին։
եւ նա անցավ շատ հպանցիկ այդ աստերի վրա, սակայն ես ուզեցի վերջում ուղղակի սա ամփոփեմ, որպեսզի դուք տեսնեք, որ քանի այսպիսի շահումյանցներ կա, որոնք արդեն 30 տարի չեն խոսում իրենց արած անձնուրաց հերոսական գործերի մասին, այսքանը։